Բարև ձեզ հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ, այսօր մեդիա կենտրոնը կանցկացնի առցանց քննարկում պաշտոնյաներին վիրավորելն ու զրպարտելը կքրեականացվի, ինչու են նախաձեռնում հակաժողովրդավարական քայլեր թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Կարեն Ամիրյան, գլխավոր դատախազության կազմակերպական վերահսկողական եւ իրավական ապահովման վարչության ավագ դատախազ, Աշոտ Մելիքյան, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ, Բորիս Նավասարդյան, Երևանի մամուլի ակումբի նախագահ եւ Դավիթ Ասատրյան, իրավունքի գերակայություն հասարակական կազմակերպության փորձագետ, փաստաբան։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես իդրավ TM կայքում հանրային քննարկման է դրվել դատախազության մշակած եւ արդարադատության նախարարության կողմից ներկայացված քրեական օրենսգրքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ, որով առաջարկում է քրեականացնել զրպարտությունն ու վիրավորանքը, եթե դրանք ուղղված են իշխանության ներկայացուցչին, պետական կամ համայնքային քաղաքական պաշտոնյային եւ կապված են նրանց ծառայողական պարտականությունների հետ։ Ես նշեմ, որ մենք քննարկմանը հրավեր ենք ուղարկել մասնակցելու նաև արդարադատության նախարարությանը, սակայն նախարարությունից նշեցին, որ իրենք չեն նախագծի հեղինակը, դրա համար հրաժարվեցին մասնակցել։ Փորձեցինք նաև օրենսդիր մարմնի ներկայացուցիչների հրավիրել, քանի որ խորհրդարանում նախորդ շաբաթ մասնավորապես Իմ քայլը խմբակցության որոշ պատգամավորներ կողմ էին արտահայտվել նաև վիրավորանքի եւ զրպարտության քրեականացմանը, սակայն պատգամավորները եւս մերժեցին տարբեր պատճառաբանություններով, այդ թվում նաև այն պատճառաբանությամբ, որ դեռ նախագիծը ազգային ժողով չի հասել, այդ պատճառով դեռ չեն խոսի այս մասին։ Ես նաև տեղեկացնեմ, որ լրագրողական կազմակերպությունները հայտարարություն տարածեցին երեկ եւ մտահոգություն հայտնեցին այս ամենի վերաբերյալ, եւ այսպիսով քննարկումը սկսենք դատախազության ներկայացուցչից։ Պարոն Ամիրյան, Հայաստանում զրպարտությունն ու վիրավորանքը ապաքրեականացվել է 2010 թվականին։ Այն ժամանակ կառավարությունը հաշվի էր առել ԵԽԽՎ-ի կոչը անդամ պետություններին։ Նախագծի հեղինակ դատախազությունը արդյոք ծանոթ է Եվրոպայի խորհրդի պահանջներին եւ Եվրոպական դատարանի նախադեպային որոշումներին, մասնավորապես ԵԽԽՎ բանաձևի 17.6 կետին, որը պահանջում է վիրավորանքը զրպարտությանը վերաբերող օրենսդրությունից հեռացնել պաշտոնատար անձանց հավելյալ պաշտպանությունը ըստ միետ նախադեպային իրավունքի։ Խնդրեմ, ինչ հիմնավորմամբ է առաջարկը ներկայացվել։ Ողջունում եմ նման հարթակում, նման կարևոր հարցերը քննարկման առարկա դարձնելու համար եւ նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ողջունում եմ նաեւ մեր մյուս գործընկերներին։ Հուսով եմ, որ այսօրվա համատեղ քննարկումը որոշ չափով կօգնի լուսաբանելու եւ քննարկման առարկա դարձնելու այս արդեն իսկ ինչ որ չափով նաեւ լայն հանրային արձագանք ստացած նախագիծը։ Մի շեշտադրում ընդհանրապես խոսքի սկզբում կցանկանայի անել, վերտառությունը արդեն իսկ այնքան էլ լուսադրող չի, որտեղ շեշտվում է հակաժողովրդավարական նախագիծ, կցանկանայի դիտարկում անել, եթե հավաքվում են որևէ բան քննարկելու տեսանկյունից, զուտ լրագրողական անաչառության եւ օբյեկտիվության տեսանկյունից լավ կլիներ, որ վերնագիրը ինքնին ուղղորդող նշանակություն չունենար եւ առավել եւս մեզ հրավիրեիք, սա ընդհանուր։ Հիմա կոնկրետ բովանդակային։ Տեսեք, ծանոթ եք բնականաբար ձեր կողմից մատնանշված եւ ձեր կողմից չմատնանշված, սակայն արկա եւ ուղղորդող կողմնորոշիչ նշանակություն ունեցող դիրքորոշումներին, կարծիքներին, ընդհանրապես վիրավորանքի զրպարտության հետ կապված հարցերը իրավական կարգավորման ենթարկելու շրջանակներում պետության հայեցողության հետ կապված հարցերին, այստեղ կարևոր է շեշտադրել մի քանի բան։ Նախ պետք է նշենք, որ նույն եվրոպական երկրներում, մասնավորապես վերջնական Գերմանիան, իրենց քրեական օրենսգրքով է նախատեսվում վիրավորանքի համար քրեական պատասխանատվություն, եթե կարիք լինի կարող ենք հստակեցնել որ սուբյեկտներին ինչ չափով, ինչ ծավալով, հա, բայց գաղափարական առումով սա նորամուծություն չի Հայաստանի Հանրապետությունը այդ առումով նոր հեծանիվ չի օրինել։ Նկատի ունեմ նույն եվրոպական երկրներում, մասնավորապես նշեցի Գերմանիայում, էլ չեմ ասում այդ սովետական երկրներում, ակի ինչի համար այդ օրինակը չբերեցի, որտեղ միշտ, քանի որ եվրոպական ակտեր կոչեցիք, դրա համար հենց այդ եվրոպական երկրի օրինակը բերեցի, մասնավորապես նույն Գերմանիայի նախագահային վիրավորելու հետ կապված օրինակ, առանձին հոդված եւ այլն։ Կարիք լինի մանրամասն կարող ենք քննարկել։ Եվ այստեղ խնդիրը ոչ միայն կամ ոչ այնքան այդ հանձնարարականները կամ ուղեցույցներն, այլ խնդիրը մենք պետք է դիտարկենք մեր հանրային հարաբերությունների տիրույթում։ Մենք ինչ պատկեր ունենք։ Գիտենք, որ
այդ վիրավորանքի զրպարտության հետ կապված հարցերը իրականացված էին եւ ոչ միայն իշխանության ներկայացուցիչին, ընդհանրապես մենք հետո արդեն ապակիրականացման գործընթացի շրջանակներում դրանք ապակիրականացրեցինք, նաեւ այս հոդվածը գործված ճանաչվեց համարժեք հոդվածը 318-ն, եթե չեմ սխալվում, եւ մշտադիտարկում կատարվեց այս ժամանակահատվածում նաեւ դատախազության կողմից, թե այս գործընթացը, այս ապակիրականացումը ինչի է հանգեցրել կամ հանգեցնում։ Եվ դատախազության կողմից իրականացված մշտադիտարկումը իրավագիտար պրակտիկայի մշտադիտարկումը եւ այդ ապակիրականացման հետևանքների մշտադիտարկումը մեզ բերեցին այն եզրանկման, որ իսկապես մենք ունենք խնդիր։ Որ հասարակության մեջ այդ ատելության, բռնության կոչերի, մեկը մյուսի նկատմամբ ոչ հարգալից վերաբերմունքի, զրպարտության դեպքերը բավական շատացել են, ընդ որում խոսքը վերաբերում է ինչպես մասնավոր հարաբերություններին, երբ որ երկու կողմերում առկա են հավասարազոր սուբյեկտներ, այնպես էլ ոչ մասնավոր հարաբերություններին։ Եվ իր վտանգավորությամբ գտանք, որ այնքան հանրային բարձր վտանգավորություն ունի, որ անհրաժեշտ է իրավական գործիքակազմով, ընդհանուր մինչև իրավական գործիքակազմով պայքարել այս երևույթի դեմ։ Եվ հիմնավորման մեջ հատուկ շեշտադրում է կատարված 2 կամ 3 կարևոր հանգամանքի վրա։ Առաջինը հասկանալի է, որ սա արվում է այն նպատակից ելնելով, որ զսպի հասարակության մոտ ձևավորվող առկա կամ արդեն ձևավորված երկար տարիների ընթացքում խոսքը ապակիրականացումից հետո ժամանակահատվածին է վերաբերում, առկա ընկալումը հանրային իշխանություն պաշտոն զբաղեցնող անձի նկատմամբ։ Եվ հատուկ դրա համար նախագծում շեշտվել է, որ անձը ենթակա է քրեական պատասխանատվության, հանրային ծառայության մեջ գտնվող կարթան, որ ձևակերպումը հստակ լինի վիրավորելու կամ զրպարտելու համար, կախված նրա կողմից իր ծառայողական պարտականությունները կատարելու հետ։ Այս տեսանկյունից իսկապես զարմանալի է, մոշեկի այդպես հանրային շատ դեպքերում նաև կարծում եմ հույս ունեմ անփութության, բայց կարծում եմ դիտավորության ներկայացվող այսպես թյուր տեղեկատվությունը, որ վիրավորանքի համար այսօր նախատեսվում է քրեական պատասխանատվություն։ Սա ուղղակիորեն կապվում է տվյալ անձի հետ, որտեղ որ նա հանդես է գալիս որպես իշխանության ներկայացուցիչ, այսինքն կատարում է իր ծառայողական պարտականությունները։ Եթե անձը պայմանականորեն դատախազին վիրավորանք կամ զրպարտություն է հասցվում, որը որ փոխկապակցված չի իր ծառայողական պարտականությունները կատարելու հետ, այստեղ քրեաիրավական որևէ ասպեկտ չկա, չնայած նա զբաղեցնում է դատախազի պաշտոնը։ Սա դասական քաղաքացիական մասնավոր հարաբերություն է, եւ անձը տվյալ դեպքում դատախազը իր իրավունքների պաշտպանությունը պետք է իրականացնի միայն քաղաքացիական գործիքակազմի շրջանակներում։ Իսկ ինչի համար է արվում, ինչի համար ենք մենք կապում այս հանգամանքը պետական պաշտոն զբաղեցնող անձի հետ։ Շատ բարձր տրամաբանությամբ, որ պետական պաշտոն զբաղեցնող անձը ներկայացնում է պետությունը, ներկայացնում է երկիր, նույն ժողովրդի կողմից ընտրված, անմիջական ժողովրդավարության եւ միջնորդավորված ժողովրդավարության կողմից։ Այնուամենայնիվ, անկախ որ տարբերակով է անձը պաշտոն զբաղեցնում, պարտավոր է ծառայել հասարակությանը եւ մեր ընկալմամբ պետական պաշտոնատար անձին, ընդհանրապես հանրային ծառայության մեջ գտնվող անձին վիրավորելը եւ զրպարտելը, դա վիրավորանք եւ զրպարտությունը ըստ էության հենց նույն հասարակությանը, հենց նույն պետությանը, որտեղ դրանք մեկ միասնական ամբողջություն են, հնարավոր չի տարանջատել իրարից։ Հաջորդ շեշտադրումը, ես վստահ եմ հարցեր կլինի, կփորձեմ ամեն միտքս ավելի հստակեցնեմ, եթե հաստատումներ լինեն, բայց քանի որ խոսքի հնարավորություն հաստատումները շատ են լինելու, պարոն Ամիրյան, դեռ դուք հիմնավորումները ներկայացրեք, այնուհետև կանցնենք։ Հա, մի քանի բաներ շեշտադրումներ ասեմ, այո, մանրուքները ավելի հաստատումների պատասխանների ժամանակ կփորձեմ ներկայացնել։ Երկրորդ գաղափարը ինչի հետ էր կապվել, ես շեշտեցի, որ ինքը քաղաքացիական հարաբերության հետ կապ չունի եւ նախագծի հիմնավորման մեջ փորձել ենք ենթադրյալ կերպով հասկանանք ինչ էսպես արձագանք կլինի, փորձել ենք, թե չասեմ, կանխենք, գոնե փարատենք այդպիսի մտահոգությունը, որ սա պես նախին կարգավորման վերակենդանացումը չի միանշանակ։ Ավելին, հիմնավորման մեջ հատուկ շեշտադրվել է նույն եվրոպական դատարանի վերաբերյալ նախադեպերը։ Եթե հիմնավորումը նայել են մեր գործընկերները, ապա կտեսնեն եւ մեզ համար էլ ընկալելի եւ հասկանալի է, որ նույն եվրոպական դատարանի նախադեպերով եւ ոչ միայն եվրոպական դատարանի նախադեպերով իրավունքի տեսության նաեւ տեսանկյունից նայելով
նորմալ եւ ողջամիտ է, որ հանրային ծառայության մեջ գտնվող անձը պետք է ավելի խիստ եւ ավելի կոշտ քննադատության ենթարկվի, քան, այսպես ասած, ոչ հանրային ծառայության մեջ գտնվող անձը։ Այդ իմաստով անշուշտ մենք ունենք շեմ։ Այս դեպքում արարքը որպես վիրավորանք եւ զրպարտություն որակելու տեսանկյունից, անկաներ դա քրեիրավական որակում կլինի, թե այլ որակում կլինի, շեմը բնականաբար պետք է լինի ավելի բարձր, որտեղ մենք գործ ունենք պաշտոն զբաղեցնող անձի հետ, որին հասարակությունը, կամ այդ թվում հասարակական կազմակերպությունները, զանգվածային լրատվության միջոցները իրավունք ունեն քննադատել։ Այդ քննադատությունը հնարավոր է նաև որոշ դեպքերում ավելի խիստ լինի, ինչպես նշեցի, կամ մասնավոր անձանց հարաբերությունը։ Սա լիարժեք ընկալելի է։ Բայց մենք պետք է հասկանանք, որ այդ խիստ կոշտ լինելը իր հերթին ունի իր սահմանները, իր ողջամիտ սահմանները, եւ քննադատությունը անցնում է ողջամիտ սահմանները, այն ենթակա չէ պաշտպանության, խոսքի ազատության իրավունքի ներքո։ Հետևաբար այս տեսանկյունից նույնպես պետք է շեշտադրենք, որ այս առումով էլ եվրոպական դատարանը ունի բազմաթիվ նախադեպեր, որտեղ որ շեշտում է, որ խոսքի ազատության իրավունքը չի կարող հանդիսանալ քողարկման միջոց վիրավորանքից եւ զրպարտության խոսքից պաշտպանելու համար։ Շատ լավ, պարոն Ամիրյան, շատ հակիրճ խնդրում եմ ներկայացրեք, դուք նշեցիք ձեր խոսքում, որ մշտադիտարկում է անցկացրել դատախազությունը, հանրային ծառայություն իրականացնող քանի անձի կողմից է կա նման վիճակագրություն ներկայացվել պատիվ արժանապատվությունը վերականգնելու պահանջ, քանիսն է ներկայացված հայցերից բավարարվել եւ բավարարված հայցերի պայմաններում որքան փոխհատուցում է սահմանվել, որ այդ համատեքստում նաեւ արարքը քրեականացնելու այսպես անհրաժեշտություն է առաջացել։ Շատ լավ, դատարան ներկայացված հայցերի քանակի հետ կապված չեմ կարող նշել, հետևյալ պարզ պատճառաբանությամբ, որովհետև այդ դեպքում խնդիր կառաջանար, այդ անձը քաղաքացիական դաշտում ինքը իսկապես խնդիր կունենար, եւ սա էլ է պատճառներից մեկը, որ քրեականացվում է։ Անձը կարող է վիճարկել իրեն որպես մասնավոր անձ Պարոն Ամիրյան, հասված վիրավորանք։ Լսելի է իմ ձայնը։ Այո, արդեն այո։ Անձը քաղաքացիական հարաբերությունում կարող է վիճարկել այն, որ իրեն որպես մասնավոր սուբյեկտի են վիրավորանք հասցրել։ Հետևաբար այդ իմաստով այդ վիճակագրությունը մեզ այստեղ օգտակար չի։ Որտեղ ինչպես նշեցի, նա գործ ունենք երկու մասնավոր սուբյեկտների միջև հարաբերություններում։ Անձը չի կարող ասել ես լինելով պետական պաշտոն զբաղեցնող անձը ինձ վիրավորել է եւ քաղաքացիական դաշտում փորձի իր խնդիրի կարգավորել, դա կլինի մենք հանրային բնույթ ունեցող հարաբերությունները փորձում ենք տեղավորեցնենք մասնավոր հարաբերությունների կարգավորման ուղղված դատավարական ընթացակարգին, Հետևաբար կարծում եմ, որ մեր կողմից իրականացված մշտադիտարկումը եւ մոնիթորինգը ոչ թե զուտ թվակազմին է վերաբերում, կամ ոչ այնքան թվակազմին է վերաբերում, այլ ընդհանրապես վերաբերում է այս երևույթի առկայությանը եւ դրա բացասական հետևանքների մեր հասարակության մեջ։ Շնորհակալություն, պարոն Ասատրյան, դուք որպես փաստաբան խնդրում եմ ձեր տեսակետը ներկայացրեք, որքանով էին հիմնավոր դատախազության համոզիչ, հիմնավորումները, որ առաջարկում է գործը տեղափոխել քրեաիրավական տիրույթ եւ ինչու նաեւ ներկայացրեց, ինչ է շեշտում հատկապես պաշտոնատար անձանց հասցեին հնչած վիրավորանք զրպարտությունը։ Շնորհակալություն։ Ես նախ առաջինը կցանկանամ, որպեսզի մենք տարանջատենք վիրավորանքի եւ զրպարտության քրեականացումը առանձին քննարկման առարկա դարձնելով, այնուհետև անդրադառնանք ընդհանրապես պաշտոնատար անձանց վիրավորանքի զրպարտության քրեականացմանը, որովհետև տարանջատման արդյունքում մենք կտեսնենք որոշակի հարցեր, որոնք այս ամբողջության մեջ կարող ենք մենք դա չտեսնել։ Ընդհանրապես առաջին հերթին անդրադառնալով ընդհանրապես վիրավորանք եւ զրպարտության քրեականացմանը, ցանկանամ արձանագրել, որ խոսքի ազատության սահմանափակումը որպես օրինական նպատակ լինելը դեռևս բավարար չի, արձանագրել, որ դա օրինաչափ է։ Պետք է այդ սահմանափակումը լինի անհրաժեշտ ժողովրդավարական հասարակությունում։ Այսինքն այստեղ քննարկվում է առաջին հերթին համաչափության հարցը։
որովհետև քրեական պատասխանատվությունը բավական դաժան մեթոդ է այն անձի նկատմամբ, ով ցանկացել է հայտնել իր կարծիքը։ Ինչքան էլ այդ կարծիքը լինի տարբերվող, որոշակի դեպքերում սադրող, որոշակի դեպքում վիրավորող, զրպարտող, դա կարծիք է։ Եվ ինչու, որովհետև դա առաջին հերթին առաջացնում է վախի մթնոլորտ։ Սահմանափակում է դիսկուրսը, այդ թվում նաև քաղաքական դիսկուրսը, քաղաքական որոշակի հարցերի վերաբերյալ ժողովրդավարական հասարակությունում անհրաժեշտ եւ կիրառվող դիսկուրսը։ Եվ կարող է այդ վախի մթնոլորտի արդյունքում խոչընդոտներ ստեղծվի խոսքի ազատությանը ավելի լայն կիրառմանը։ Եվ ընդհանրապես Եվրոպական դատարանի որոշումները, եթե մենք ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ Եվրոպական դատարանը շատ լայն կիրառություն է գտնում այն սկզբունքը, որի համաձայն ինքը տվյալ 10-րդ հոդվածի համատեքստում կիրառում է նվազագույն սահմանափակող միջոցների կիրառությունը, այսինքն ընտրում է այն նվազագույն սահմանափակումը, որը հնարավոր է եւ նպատակին ծառայի եւ սահմանափակումը լինի ժողովրդավարական հասարակությունը որպես անհրաժեշտ։ Մենք դեռևս 2000 թվականին ունենք ՄԱԿ-ի հատուկ զեկուցողի զեկույցը, որը վերաբերում է վիրավորանք զրպարտությանը, վերաբերում խոսքի ազատությանը, խոսքի ազատության սահմանափակման օրինաչափությանը, որտեղ նա նշել է, հատուկ զեկուցողը նշել է, որ պետք է ապա քրեականացվի վիրավորանք զրպարտությունը ընդհանրապես, քանի որ հեղինակության պաշտպանությունը կարող է իրականացվել նաև քաղաքացիական հարաբերություններով։ Հատուկ զեկուցողը ՄԱԿ-ում նշեց, որ քրեականացումը կարող է մեծ վտանգ հանդիսանալ խոսքի ազատության նկատմամբ մեղադրական որոշումների արդյունքում։ Եվ իր նաև զեկուցում անդրադառնալով պաշտոնատար անձանց եւ ընդհանրապես պետական մարմիններին անդրադառնալով նշեց, որ պետական մարմինները պետք է ձեռնպահ մնան հայցեր հարուցելուց վիրավորանք եւ զրպարտության գործերով։ Եվ 2011 թվականին Մարդու իրավունքների կոմիտեն անդրադառնալով վիրավորանքի եւ զրպարտության հիմքով խոսքի ազատության սահմանափակմանը իր 47-րդ կետում նշել է, որ պետությունները պետք է քննարկեն հնարավորությունը վիրավորանքի եւ զրպարտության քրեականացման բացառման հարցը։ Պետք է քննարկեն, որպեսզի ապա քրեականացվի վիրավորանք եւ զրպարտություն։ Դա ընդհանրապես վիրավորանքի եւ զրպարտության կոնտեքստին։ Իսկ ինչ վերաբերում է արդեն առանձնահատուկ պաշտոնատար անձանց, ցանկանում եմ նշել, որ պատմականորեն վիրավորանքի եւ զրպարտության քրեականացումը որոշակի իմաստով ապահովել է պաշտոնատար անձանց համար ավելի վստահելի պաշտպանություն։ Եվ երբեք կար այնպիսի միտք, որ պաշտոնատար անձին քննադատությունը կամ որոշակի խոսքը բացասական նույնականացում է պետական մարմնին վիրավորելու կամ զրպարտելու հետ։ Այդ նույնականացումը կար, որը իրականում սխալ նույնականացում էր։ Եվ եթե մենք ուսումնասիրում ենք պետությունների կողմից այդ վիրավորանք զրպարտությունը քրեականացում, մենք տեսնում ենք, որքան պետությունները ավելի ավտորիտար են, այդքան ավելի շատ են կիրառում վիրավորանք զրպարտության քրեականացված օրենքները եւ ավելի խիստ միջոցներ են ձեռնարկում, որտեղ մեկ այլ բան է ունենալ օրենքը, մեկ այլ բան է այն կիրառել եւ մեկ այլ բան է դաժան կերպով կիրառել։ Եվ եթե մենք մի փոքր նաև Եվրոպական դատարանի որոշման ես անդրադառնամ, կոնկրետ առաջին որոշումը Լիգերսեն դեմ Ավստրիայի գործով Եվրոպական դատարանը հենց առաջին որոշումներից էր, որը կայացրեց վիրավորանք զրպարտության վերաբերյալ գործերով, որտեղ իհարկե Եվրոպական դատարանը չի ասել, թե քրեականացումը դա անօրինական է, բայց Եվրոպական դատարանը իր բազմաթիվ տասնյակ գործերով նշել է, որ քրեական պատասխանատվությունը խոսքի ազատության սահմանափակման տեսանկյունից համաչափ չէ եւ կայացել է իր որոշումները։
եւ այդ որոշումներից հիման վրա նաեւ իմ կողմից վկայակոչված հաստատքների հիման վրա ազգային ժողովի կողմից ես ուսումնասիրեցի ազգային ժողովի հիմնավորումները, երբ 2008-ին եւ 2010-ին ապաքրեականացվեցին այդ վիրավորանք եւ զրպարտությունը եւ 2008-ին, երբ որ ապաքրեականացվեց 318 հոդվածը, որը վերաբերում է իշխանության ներկայացուցիչին վիրավորելը եւ նաեւ վիրավորանք զրպարտությունը, այնտեղ այն է, ինչ որ մենք հիմա ասում ենք 318 հոդվածը հիմնավորումը այն էր, որ այսպես էր ձևակերպված միտքը 2008 թվականին, որ փոփոխությունները քրեական օրենսգրքի 318 հոդվածի սկզբունքային խնդիրը չլուծվեց, քանի որ այդ հոդվածով իշխանության ներկայացուցիչները վեր են դասում շարքային քաղաքացիներից, այսինքն խախտում են օրենքի առջև բոլորի հավասար լինելու իրավունքը։ 318 հոդվածին ազգային ժողովը այդ ձևակերպումը տվեց եւ ուժը կորցած ճանաչեց այդ հոդվածները։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Ասատրյան, պարոն Մելիքյան, լրագրողական կազմակերպությունները բավական այսպես կոշտ քննադատության արժանացրեցին դատախազության առաջարկան հայտարարության տեսքով։ Դուք նախորդ մեր քննարկման ընթացքում էլ բավական կոշտ գնահատեցիք, երբ վերիշեմն էր սահմանվում, վիրավորանք եւ զրպարտության մասով, ինչպես եք գնահատում 2010-ին փաստորեն երբ ապաքրեականացվեց, լրագրողական կազմակերպությունների ջանքերն էին, ուղղված այս առումով դրան, այս համատեքստում ինչպես եք գնահատում, ովքեր են լինելու առաջին հասցեատերերը, հետաքրքիր է, եւ ինչ հետևանքների կբերի սա, խնդրեմ։ Շնորհակալություն, ես էլ եմ ուզում իսկապես շնորհակալություն հայտնել, որ այսպես օպերատիվ քննարկման հնարավորություն եղավ եւ պարոն Ամիրյանի եկավ եւ համոզում որ այս նախագիծը պատրաստելիս ինքն ակտիվ մասնակցություն է ունեցել, բայց ես չէի համաձայնվի այն տրամադրության հետ, որով որ պարոն Ամիրյանը այսօրվա քննարկման վերնագիրը այսպես ընկալեց։ Հակաժողովրդավարական թե չէ, գիտեք, պարոն Ամիրյան, բանն այն է, որ մենք այս բոլոր քննարկումները պետք է ապաքրեականացնել, թե պետք չէ ապաքրեականացնել զրպարտությունը ունեցել ենք 10 եւ ավելի տարի առաջ եւ այս նույն փաստարկները մեր համար կարծես թե դեժավյու լինի։ Նույն փաստարկները բերվել են եւ քննարկվել են եւ ի վերջո 2010 թվականին երբ շատ ավելի այսպես ավտորիտար պայմաններ էին հասարակության կառավարման առումով եւ այլն, այնուամենայնիվ նաեւ մենք հասանք դրան, որ մեր փաստարկները ավելի հիմնավոր ընդունվեցին եւ նաեւ դա միջազգային հանրությունը շատ բարձր գնահատեց, Հայաստանի իմիջի համար դա շատ կարեւոր է եւ ապաքրեականացվեց։ Քանի որ դուք բերեցիք ասենք Ավստրիայի կամ Գերմանիայի օրինակը կամ Ֆրանսիայի, ես ասեմ, որ երբ որ Հայաստանը ունենա այդքան ժողովրդավարական ավանդույթներ, ինչպիսիք կան Ֆրանսիայում, Գերմանիայում եւ Ավստրիայում, այդ ժամանակ իհարկե այդքան ցավալի մենք չէինք ընդունի այդ իրողությունը, որ հիմա պետությունը փորձում է նորից քրեականացնել վիրավորանքը եւ զրպարտությունը։ Այդ ավանդույթների բացակայության պարագայում մեզանում նաեւ քաղաքական կուլտուրայի շատ ցածր մակարդակը շրջանելով մենք ենթադրում ենք, որ այս սահմանափակումները ավելի կարող ենք նաեւ օրինակներ բերել եւ փորձել համոզել հասարակությանը, որ այս պայմաններում այդպիսի պատժամիջոցները շատ ակտիվ կիրառվելու են եւ իսկապես լուրջ խոչընդոտ են հանդիսանալու խոսքի ազատության եւ լրատվամիջոցների անկաշկանդ գործունեության համար։ Մենք բոլորս շատ լավ պատկերացնում ենք իրավիճակը։ Այո, բոլոր ուրեմն հարթակներում մենք հանդիպում ենք եւ առհասարակ ինֆորմացիոն դաշտը հեղեղված է եւ վիրավորանքով, եւ զրպարտությունով, մանիպուլյացիաներով եւ այլն, բայց մենք նաեւ գիտենք, որ դրա դեմ բազմաթիվ այլ շատ ավելի քաղաքակիրթ պայքարի մեթոդներ կա եւ ուղղակի դրանք շատ ավելի աշխատատար են եւ իշխանությունը այդպիսի աշխատանք ըստ երևույթի չուզենալով տանել
որոշում է այսպես կացնի ձևով դնել եւ պատժի ենթարկել ցանկացած վիրավորողի եւ զրպարտողի։ Ես ուզում հատուկ ընդգծել, որ այս բոլոր հայտարարությունները եւ տեսակետները ամեներին էլ նպատակ չունեն վիրավորանքն ու վիրավորողին եւ զրպարտողին պաշտպանելու։ Կարծում եմ այս առումով մենք պետք է որ ճիշտ հասկացվենք։ Մենք մեր ամբողջ մտահոգությունն այն է, որ այդ պայմաններում եւ նաեւ քաղաքական կուլտուրան մեզանում զարգացած չի, քննադատության ընկալումը զարգացած չի, շատ հաճախ, ես դա ընդգծում եմ, շատ հաճախ պաշտոնյաները քննադատությունը ընկալում են որպես վիրավորանք կամ զրպարտություն եւ փորձում են հաշվեհարդար տեսնել ուրեմն լրագրողների կամ լրատվամիջոցների հետ։ Եվ ես պետք է կրկնեմ այն միտքը, որը որ 11 տարի առաջ եմ ասել, պետական պաշտոնյաները առհասարակ ժողովրդական լեզվով ասած վերին արտի ցորենը չեն եւ իրենց հատուկ պաշտպանություն այսպես նախատեսելը ուղղակի բերում է չափից ավել ուրեմն զերծ պահելուն իրենց զերծ պահելուն քննադատությունից եւ կրկնում եմ շատ հաճախ եթե մենք նաեւ եվրոպական դատարանի որոշումներին ենք անդրադառնում ապա ձեր պատրաստած այս օրինագծի լույսի ներքո կարելի է ենթադրել որ ցուցարարին ծեծող ոստիկանին եթե անվանենք զգեստավոր գազան, ապա պետք է տանել եւ այդ բարերի հեղինակին տանել եւ նստացնել։ Մինչդեռ մենք գիտենք, որ եվրոպական դատարանի նախադեպային որոշումով, եթե այդ գնահատող դատողությունը ինչ որ փաստերի հիման վրա է արվել, դա ամենևին էլ չի դիտվում որպես վիրավորանք կամ զրպարտություն։ Եվ ի վերջո մենք հղում ենք կատարում նույն ԵԽԽՎ-ի 1577 բանաձևին, որի 17.1 կետը պահանջում է վիրավորանքին եւ զրպարտությանը վերաբերող օրենսդրությունից հեռացնել պաշտոնատար անձանց հավելյալ պաշտպանությունը։ Դուք փաստորեն այս դեր համոզման այս օրինագծով հավելյալ պաշտպանություն եք ապահովում պաշտոնյաների համար, ինչը ճիշտ հակառակը պետք է անել, առհասարակ պետք է շատ ավելի լայն լինի նրանց քննադատության սահմանները եւ այս առումով այո լրագրողները կարող են դիմել որոշ չափազանցությունների եւ նույնիսկ սադրանքի եւ դրան պետք է պատրաստ լինի պետական պաշտոնյան։ Ես չեմ ուզում չափից շատ վերցնել ժամանակ, կարծում եմ որ պատասխանում եմ։ Շնորհակալություն պարոն Նավասարդյան, ձեր տեսակետը նաև պարոն Ամիրյանը հենց սկզբում, ինչպես պարոն Մելիքյանն էլ անդրադարձավ, հակաժողովրդավարական այսպես քայլ որպես որակելու հետ համաձայն չէր։ Հետաքրքիր է ձեր կարծիքով ինչպիսի կառավարման համակարգ ունեցող պետություններում են նման մոտեցումներ ամրագրվում։ Ես ուղղակի որպես այսպես օրինակներ բերեմ, Ռուսաստանում վերջերս հենց հունվարի 1-ից խստացվել են զրպարտության վիրավորանքի կրկին ուրեմն պատասխանատվության վերաբերյալ պատիժը։ Ես նաև ուզում եմ անդրադառնալ Թուրքիային, Էրդողանին վիրավորելու համար Թուրքիայում հայ իրավապաշտպանի դեմ հետաքննություն է սկսվել եւ վերջին տարիներին հատկապես Թուրքիայի նախագահին վիրավորելու դեպքերի թիվը բավական աճել է ու նաև աճել է նաև քրեական գործերի թիվը 2014-ի 132-ից 2017-ին հասել է 6000-ի։ Հետաքրքիր է այս ամենը հաշվի առնելով ուր են գնում Հայաստանը նման նախաձեռնությամբ, ինչպիսի կառավարման համակարգ ունեցող երկրներին է բնորոշ նման նախաձեռնությունը, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ այն բոլոր զարգացումները, որոնք դուք նշել եք, մասնավորապես Ռուսաստանում եւ Թուրքիայում, նրանք որևէ կապ չունեն խնդիրը իրավական ճանապարհով կարգավորելու հետ։ Այդ բոլոր զարգացումները անմիջապես կապված են շատ կոնկրետ քաղաքական իրավիճակի հետ։ Եթե Ռուսաստանի դեպքում դա կապված է նրա հետ, որ բավականին լուրջ քաղաքական ճնշում կա այսօրվա ղեկավարության նկատմամբ Ռուսաստանի
եւ մենք տեսնում ենք նաեւ ակտիվացում բողոքային շարժումների։ Ինչ վերաբերում է Թուրքիային, այդ նախադեպերի հաճախականությունը ինքը անմիջապես արտահայտվեց հեղաշրջումից հետո կամ հեղաշրջման փորձից հետո ավելի ճիշտ։ Այսինքն մենք ուզենք թե չուզենք այս կարգի նախաձեռնությունները դիտարկելու ենք քաղաքական համատեքստում։ Եվ նույնը կարծում եմ կարելի ասել Հայաստանի մասին, որտեվ եթե խոսքը գնում է իրավական կարգավորումների մասին, ապա ուսումնասիրությունը պրակտիկայի Հայաստանում պետք է չսահմանափակվեր ապա քրեականացումից հետո ընկած ժամանակով, այլ նաև նախորդ ժամանակաշրջանով, եւ ես վստահ եմ, որ ապա քրեականացումը զրպարտության վիրավորանքի ոչ թե միտված էր պակասացնել պատասխանատվությունը, այլ հակառակը։ Դա հենց զրպարտության եւ վիրավորանքի դեմ ավելի արդյունավետ պայքարի միջոցներ ձեռնարկելն է, որտեւ եթե մենք նայենք վիճակագրությունը զրպարտության եւ վիրավորանքի հետ գործերի մինչեւ 2010 թվականը, ապա նրանք եզակի էին։ Իսկ ապա քրեականացումից հետո մենք ունեցանք կտրուկ աճ այդ կարգի գործերի, որոնք մտնում էին դատարան։ Այսինքն, բայց միևնույն ժամանակ ավելի ժողովրդավարական հասարակությանը հարիր մեխանիզմով էր հարցը լուծվում։ Հիմա ինչ վերաբերում է այսօրվա Հայաստանի քաղաքական իրավիճակին, քանի որ ես նշեցի, որ միայն իրավական տիրույթում այդ հարցին չի կարելի մոտենալ։ Այդ ամենը պայմանավորված է Հայաստանում ճգնաժամային զարգացումների հետ, որը բնականաբար ուժեղացնում է ճնշումը իշխանությունների վրա հասարակության կողմից։ Եվ այդ ճնշումը ինքը լինելու է անկախ նրանից, ինչպիսի պատիժներ ենք մենք սահմանելու զրպարտության եւ վիրավորանքի դեմ եւ որքանով ավելի պաշտպանված ենք դարձնելու պաշտոնյաներին, իսկ դա արդեն պայմանավորված է նրանով, որ վերջին տարիներին մասնավորապես ընդլայնվել է ընդհանրապես տեղեկատվության փոխանակման տիրույթը եւ նրա մասնակիցները, սուբյեկտները նույնպես կտրուկ շատացել են։ Եվ այդ տիրույթը ինքը բաժանված է երկու մասերի։ Տիրույթը, որը տեսանելի է, նույնականացվող է, հայտնաբերվող է, եւ տիրույթը, որը նույնիսկ տեսականորեն հնարավոր չի նույնականացնել։ Եվ եթե մենք ուժեղացնում ենք ճնշումը բաց աղբյուրների նկատմամբ, այդ նույն բովանդակությունը, քանի որ ինքը պայմանավորված է շատ օբյեկտիվ պատճառներով, հասարակական, քաղաքական իրավիճակով, այդ ամբողջ բովանդակությունը տեղափոխվելու է չհայտնաբերվող տիրույթ, եւ մենք որևէ խնդիր դրանով չենք լուծելու։ Եվ հաջորդ իմ փաստարկը կապված է նրա հետ, որ ինչ որտեղ այն ինչ այսօր կատարվում է Հայաստանի տեղեկատվական դաշտում, դա իշխանությունների կողմից առաջարկած հաղորդակցության ռեժիմ է։ Եվ կամ գոնե իշխանությունների ներկայացուցիչները չեն խուսափել այդ ռեժիմը ուժեղացնելուց կամ խնդիրը խորացնելուց։ Ուրեմն մարտահրավեր նետելով եւ մարդկանց ներգրավելով այդ կարգի հաղորդակցության մեջ, հիմա էլ իշխանությունները ուզում են ներգրավելուց հետո այդ մարդկանց փաստորեն ենթարկեն ավելի խիստ պատասխանատվությանը եւ զուտ հետևողականության առումով, պայքարի հետևողականության առումով, անցանկալի բովանդակության հետ, ինքը շատ խնդրահարույց է։ Եվ վերջապես, եթե խոսքը գնում է այն իրավիճակի մասին, որում գտնվում է Հայաստանը, ես նորից եմ կրկնում, այս նախաձեռնությունները եւ ոչ միայն այս, այլ նաեւ նախորդները վերջին ամիսների պայմանավորված են շատ կոնկրետ քաղաքական իրավիճակով։ Ինձ համար բոլորովին ակնհայտ չէ այս պայմաններում պաշտոնյաներին տրամադրել ավելի կոմֆորտային
պայմաններ աշխատանքի համար բերելու է խնդիրների լուծմանը։ Միգուցե հենց կոմֆորտի զոնայից դուրս հանելը իշխանություններին այսօր ավելի նպաստավոր կլինի պետության, ազգի, հասարակության խնդիրների լուծման համար։ Այսինքն այդ բոլոր միգուցե քաղաքական, միգուցե փիլիսոփայական հանգամանքները նույնպես պետք է շատ լուրջ հաշվի առնել, երբ մենք խոսում ենք նման նախաձեռնությունների մասին։ Երևի առայժմ այսքանը էլի Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ամիրյան, բավական շատ մտահոգություններ, դիտարկումներ հնչեցին։ Ձեր պարզաբանումները խնդրեմ, նաև ես ուզում եմ իմանալ ապացուցման բեռի հետ կապված համեմատություն տարվեց եվրոպական երկրների հետ, որտեղ թեև քրեականացված են, սակայն ամեն դեպքում դրանք շատ հազվադեպ են կիրառվում։ Այս առնչությամբ նաև ժողովրդավարական արժեքների մասով նշեցին մեր փորձագետները։ Նաև ուզում եմ անդրադառնալ ապացուցման բեռը ի վերջո ում վրա է դրվելու, քանի որ եթե չեմ սխալվում, եվրոպական երկրներում ավելի շատ հայցողների վրա է։ Խնդրեմ։ Շատ լավ, ապացուցման մասով պատասխանեմ հիմա ձեր խոսքից գնդական հատվածին, իմ պատասխանի համատեքստում կանադառնամ, եթե որևէ բան բաց մնա, խնդրեմ շեշտադրեք հավելյալ կանադառնամ անպայման։ Ապացուցման բեռի հետ կապված որևէ առանձնահատկություն չկա, քանի որ ինքը քրեական օրենսգրքում նախատեսվող դրույթ է, հետևաբար քրեական օրենսդրությամբ նախատեսված ապացուցման հետ կապված ոչ իրավական կարգավորումները կիրառելի են նաև տվյալ հոդվածի հետ կապված։ Սա այսպես ապօրինի գույքի բռնագազման ինստիտուտ չի, հա, որը որ նոր իրավական ինստիտուտ է Հայաստանի Հանրապետությունում, եւ մենք որոշակի այսպես առանձնահատկություններ ունենք, թե ով ինչ չափով, ինչ ցավալով պետք է ապացուցի։ Սա քրեական օրենսգրքի հոդվածում նախատեսվող դրույթ է։ Դրանից բխող բոլոր արդեն տրամաբանական եւ օրենսգրքում առկա ապացուցման կանոններով առաջնորդվող ըստեյության գաղափար է։ Հիմա ես ձեր թույլտվությամբ մի քանի ակնարկներին անդրադառնամ կամ գաղափարներին անդրադառնամ մեր բանախոսների կողմից նշված, այսինքն մի քանի շեշտադրումներ ցանկանամ անեմ։ Առաջինը նշվեց եվրոպական դատարանի որոշումներ էլի մեր բանախոսների կողմից, նաև այլ իրավական փաստաթղթեր նշվեց։ Կարևոր է բայց փաստենք մի բան։ Չկա որևէ միջազգային փաստաթուղթ կամ եւ չկա եվրոպական դատարանի որևէ թեկուզ եւ մեկ դատական ակտ, որը հստակ կնշի, որ իշխանության ներկայացուցչին իր ծառայողական պարտականությունները կատարելու հետ կապված վիրավորելը եւ զրպարտելը անպայմանորեն անհրաժեշտաբար ժողովրդավարական հասարակությունում պետք է բացառել։ Այսպիսի ոչ որոշում ոչ էլ որևէ մարմնի կողմից խորհրդատվական նշանակություն ունեցող, առավել ևս մեր կողմից վավերացված պայմանագրերի շրջանակներում որևէ պարտավորություն չկա, ելեմա նույնիսկ խորհրդատվական այդպիսի հստակ ձևակերպում չկա։ Բայց խնդրում եթե խոսքս որևէ այլ գրավոր կամ բանավոր տեղ մեջ բերեք, այս ձևակերպումները անպայման համատեքստում կօգտագործեք, որպեսզի խոսքս առանձնացված չլինի, չասեն այդպես չի, որտեղ եվրոպական դատարանը այսպիսի որոշում ունի, հա, ես շեշտեցի։ Պետական պաշտոն զբաղեցնող անձին վիրավորելու եւ զրպարտելու համար կախված իր ծառայողական պարտականությունները կատարելու հետ։ Կատեգորիկ որոշում, որ դա պետության ըստ էության հայցողության տիրույթ չի, այլ դա պայմանականորեն կոնվենցիայով եվրոպական դատարանի նախադեպային որոշումից բխող պահանջ է, մենք այդպիսի որոշում չունենք։ Սա պետք է շեշտենք։ Հետևաբար կխնդրեմ եվրոպական դատարանի դիրքորոշումները իհարկե անհրաժեշտ է մեջբերել, բայց մեջբերելուց պետք է բալանսը ճիշտ կերպով պահել եւ նաեւ մեր հասարակությանը ամբողջ կերպով տեղեկացնել։ Հակառակ դեպքում տպավորություն է, թե մենք մի կողմից վավերացել ենք կոնվենցիան եւ միջազգային այլ կարգ, բայց ներողություն, բայց այս Պարոն Ամիրյան, տեխնիկական խնդիր երևի կա։ Ներողություն, չէր, այս պահին արդեն այո, հա։ Հա, ուսեմ հետևաբար կցանկանամ, որ տպավորությունը ճիշտ լինի, որ Հայաստանը չունի որևէ միջազգային պարտավորություն, որևէ մարմնի կողմից
որով մենք պարտավոր ենք չքրեականացնել իշխանության ներկայացուցչին իր ծառայական պարտականությունների կատարելու հետ կապված հասցված վիրավորանքը եւ զրպարտությունը իրավական տեսանկյունից։ Հաջորդը հավասարության հետ կապված խնդիրը բարձրացվեց եւ նաեւ նշվեց, որ օրենքը ապակրկնացվել է նաեւ հենց այդ հիմնավորմամբ։ Ճիշտ է, ես էլ եմ ծանոթ, որ օրենքը ապակրկնացվել է հենց ենթադրյալ հավասարության օրենքի առջև հավասարության սկզբունքի հետ կապված խնդիր ունենալու տեսանկյունից։ Իրականում ես կարծում եմ, բայց եւ այդ տեսական մոտեցումը եւ առավել եւս ազգային ժողովի կողմից այդ հիմնավորմամբ ուժը կորցած ճանաչելը իրավաբանությանը շատ քիչ աղերս ունի։ Այդ տեսանկյունից, որ պետք է լիարժեք ու հստակ պատկերացնել, թե համանդրական իրավունքի տեսությունն ու գիտությունը ինչ նկատի ունի օրենքի առջև բոլորի ընդհանուր հավասարություն ասելով։ Եվ այդ նույն եւ մեր համանդրական դատարանը եւ եվրոպական դատարանը բազմաթիվ անգամ շեշտել են, որ օրենքի առջև հավասարություն չի նշանակում, թե բոլորը անկախ որևէ հանգամանքից պետք է լինեն հավասար։ Խոսքը վերաբերում է հավասար կատեգորիա, այսպես ասած, անձանց նկատմամբ հավասար վերաբերմունքի։ Հակառակ դեպքում, օրինակ, սոցիալական խոցելի խմբերի հետ կապված, երբ որ մենք ունենք առանձնատու կարգավորումներ, կարող ենք այդտեղ իհարկե բարոյական տեսանկյունից թույլատրելի չի լինի, բայց իրավական տեսանկյունից կարող ենք ասել սոցիալական խոցելի խմբերը ինչու են արտոնությունից օգտվում, մենք չենք օգտվում։ Սա իհարկե եւ բարոյական եւ առավել եւս իրավական տեսանկյունից կլինի ոչ ճշմարտացի պատասխան, քանի որ սոցիալական խոցելի խմբերը օբյեկտիվորեն տարբերվում են հասարակության մյուս անդամներից։ Նույն կերպ պետական պաշտոն զբաղեցնող, այսինքն հանրային ծառայության մեջ գտնվող անձը օբյեկտիվորեն տարբերվում է հասարակության մյուս անդամներից, հենց այդ փաստով, որ ինքը հանրային ծառայության մեջ է գտնվում եւ վիրավորանքը հասցնում է իրեն որպես հանրային ծառայության մեջ գտնվող անձին։ Հետևաբար այստեղ խտրականության եւ անհավասար օրենքի առջև հավասարության հետ կապված որևէ խնդիր չկա։ Էլի եմ շոշափ իրավական տեսանկյունից։ Պարոն Մելիքյան, համոզիչ են ձեզ համար դատախազության ներկայացուցչի հիմնավորումները։ Եթե թույլ տաք ես ավարտեմ եւ լսեմ նաեւ պարոն Մելիքյան։ Շատ լավ, պարոն Ամիրյան։ Հա։ Խնդիր չկա, ցանկացած իմ ասած մտքի հետ կապված, ցած այս հավասարության հետ կապված պատրաստ եմ, եթե իմանու ժամանակը լրանա, հետագայում պատրաստ եմ հետագայում, եթե քննարկում կազմակերպի, մասնակցեմ եւ հիմնավորեմ, որ այստեղ օրենքի առջև հավասարության սկզբունքի որևէ խախտում չկա։ Եվ այս նախագծով հանրային ծառայության մեջ գտնվող անձին որևէ կերպ իրավունքի տեսանկյունից բարձր չեն դասվում պես ասած հանդեպ, հա։ Նայեք, այստեղ ի տարբերելի է։ Լսելի է իմ ձայնը։ Ձեզ մոտ տեխնիկական խնդիրներ են առաջանում, բայց հիմա լսելի է։ Լսելի է։ Շատ լավ, ներողություն եմ խնդրում այդ խնդիրների համար։ Հիմիկվա նախագծով ի տարբերություն նախորդ նախագծի, սա էլ եմ խնդրում մեր գործընկերներն ուշադրություն դարձնեն։ Հա, նախկին նախագիծ ասած նախկին տարբերակով, այսպես էլ է, իշխանության ներկայացուցչին վիրավորել է, որը ավելի այդ դրասը ավելի բարձր պաշտոն զբաղեցնող անձանց մասին էր խոսքը, հա, ընկալումը եւ իրավական եւ պրակտիկայում։ Իսկ մեր ձևակերպմամբ մենք ընտրել ենք հանրային ծառայության մեջ գտնվող անձին։ Սրանք սուբյեկտային առումով բավական տարբեր են եւ հիմա ավելի լայն անձանց շրջանակ է ներառվել։ Այդ իմաստով օրենքի տեսանկյունից պաշտպանության ենթակա են ոչ միայն ասած քաղաքական գործունեության զբաղվող անձին, ոչ միայն երկրի ղեկավար պաշտոններ զբաղեցնող անձին, այլ այսպես պարզ որ բնորոշեմ ընդհանուր միջև հանրային ծառայության համակարգում ստորին օղակում ծառայություն իրականացնող անձին։ Օրինակ քաղաքացիական ծառայողները, մասնավորապես, հա, կամ համայնքային ծառայողները։ Սա էլ է չափազանց կարևոր նրբերանգ, որ նրանք նույնպես ենթակա են պաշտպանության։ Հետևաբար գաղափարը այն չի եղել, որ այս նախագծով պաշտպանենք պետական բարձր պաշտոն զբաղեցնող անձանց, այլ գաղափարը եղել է մեկը, պաշտպանենք ընդհանրապես պետության համար աշխատող մարդկանց, անկախ նրանից ինքը այդ պետական համակարգի ստորին, միջին թե վերին օղակում է գտնվում։ Հաջորդը հիմա էլ մենք քրեական օրենսգրքում ունենք հոդվածներ, չգիտես ինչու սրա մասին նույնպես ոչ լրագրողական հանրության, ոչ այլ բանախոսների, ոչ միայն մեր բանախոսների մասին չի խոսքս ընդհանրապես այս նախագծի քննարկման տեսանկյունից, որը մեկ անանդարձ չի կատարում, որ մենք հիմա էլ ունենք քրեական օրենսգրքում հոդվածներ,
որոնք էլի, այսպես համարժեք, բնականաբար հիպոթեզի առումով, պայմանի առումով տարբեր են, բայց գաղափարական առումով համարժեք քրեատիվական գործիքակազմեր են պարունակում։ Օրինակ, քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածը ձեր թույլտվությամբ ընդհանրապես վերտառությունը կարդամ։ Դատավորին, դատախազին, քննիչին, հետաքննություն կատարող անձին կամ հարկադիր կատարողին զրպարտել է։ Մենք հենց հիմա ունենք, ու ես այդ դեպքում հռետորական հարց բարձրացնեմ։ Եթե մենք հիմա ունենք 344-րդ հոդված, եւ դուք նշում եք, որ այս նախագիծը ուժի կոչվելուց հետո, այսպես ասած, կոշտ բռնի հակաժողովրդավարական միջոցներով պայքարը մղվելու խոսքի ազատության իրավունքը սահմանափակելու դեմ։ Հարցը չի առաջանում դրան։ Պարոն Ամիրյան, ձեր ձայնը կրկին լսելի չէ, խնդրում եմ կրկնել հարցը։ Ինչ հարց է առաջանում։ Կարծեք թե տրամաբանական հարց է առաջանում։ Թե օրինակ այս պահին 344, նույնիսկ ավելին ասեմ, 347 հոդվածի, այնտեղ բռնություն է կա 316։ Այս հոդվածների այժմյան գոյության պայմաններում, բա ինչպես է լինում, որ օրինակ 344-րդ հոդվածը, այսպես առօրյա լեզվով եթե թույլ տաք ասեմ, աջ ու ձախ եւ բռնի կերպով չի կիրառվում։ Սա նաև հակափաստարկ են բանին, որ եթե այս նախագիծը ընդունվեց, մենք ունենալու ենք այս նոր նախագծով 317 պրիմով բավական շատ հարուցված քրեական գործեր եւ բավական շատ անձինք, որոնք կենթարկվեն պատասխանատվության։ Ես էլի եմ ասում, այդ դեպքում մենք վերցնենք հենց հիմիկվամ էլ պրակտիկան։ Նաև խնդրեմ ձեզ ուսումնասիրություն կատարեք, ընդհանուր միջև կարող եք հարցում անել այդ նաև դատախազություն։ Տեսնենք 344-րդ հոդվածով քանի մարդու է մեղադրանք առաջադրվել դատավորին, դատախազին, քննիչին, հետաքննություն կատարող անձին զրպարտելու հետ, կախված իր ծառայական պարտականության կատարելու հետ։ Վերցնենք այդ ապաքրեականացումից հետո մյուս հոդվածի։ Այս ժամանակահատվածը տեսնենք քանի մարդ է եղել։ Ուզում եք, եթե քաղաքական ինչ-որ բան եք ենթատեքստ եք փորձում ընտրեք, որին ես կանադառնամ։ Այդ նաև կարող վերցնենք վերջի 2-3 տարվա ժամանակահատվածը, տեսնենք այս հոդվածով քանի հատ քրեական գործ է հարուցվել, առավել եւս ինչ ընթացք է ունեցել։ Սա է շատ կարևոր հակափաստարկ, որ մենք լիարժեք կերպով նաև մեր հասարակությանը ներկայացնենք, որ այս պահին է գաղափարական առումով մեր քրեական օրենսգիրքը պարունակում է այսպիսի հոդվածներ, բայց եւ պրակտիկայում եւ լրագրողական հանրության կողմից եւ իրավապաշտպանների կողմից, հասարակական կազմակերպության կողմից եւ լայն հասարակության կողմից մենք արդեն այսպես աղմուկ, մտահոգություն չենք տեսնում, որ այս հոդվածները կիրառվում են որոշակի քաղաքական ենթատեքստով։ Շատ պարոն Ամիրյան, շատ են հիմնավորումները, խնդրեմ։ Ուղղակի որպեսզի մեր մյուս բանախոսներն ես հասկանում եմ այդ քանի նախագծի հեղինակը մենք ենք, ես փորձում եմ եւ անդրադառնամ եւ նաեւ ենթադրյալ հարցերին, այսպես առաջնահերթության կարգով առաջ անցնելով պատասխանեմ։ Նաեւ քաղաքական եզրույթի հետ կապված էլի։ Կարծում եմ բոլորի համար հասկանալի է, որ դատախազությունն է ներկայացել այս նախագիծը։ Իսկ դատախազությունը ապաքաղաքականացված մարմին է։ Խոսքը դրան չի վերաբերում, եթե արդարության նախարարությունը ներկայացրել կարայինք զուտ այդ փաստուժով իրեն որակենք որպես քաղաքական նախագիծ, հա, բայց գոնե ողջամտորեն որևէ մեկը կարող է իրավունք ունենալ, որտեղ արդարության նախարարությունը իրականացնում է իրավական համակարգի, հա, քաղաքականությունը։ Իսկ ենթադրաբար կարող ենք ողջամտորեն ինչ-որ մի բան մտածել, բայց այն պարագայում, երբ որ այս նախագիծը ներկայացվում է դատախազության կողմից եւ հիմնավորումներով, պրակտիկայի վերլուծությամբ եւ նաեւ այս փաստարկներով եւ նաեւ հակափաստարկներով, ես կարծում եմ, որ քաղաքական որևէ հանգամանք պետք չի այստեղ փնտրել, որտեղ հնարավոր չնելու փնտրել եւ առավել եւս գտնել։ Եվ մեկ կարևոր շեշտադրում եմ եւ կլսեմ նաեւ մեր բանախոսներին։ Շատ ճիշտ նշվեց մեր բանախոսների կողմից, որ մասնավորապես եթե չեմ սխալվում պարոն Մելիքյանի կողմից, այստեղ ավանդույթների իրավական, քաղաքական մշակույթի խնդիր կա։ Այո, իսկապես։ Եվ այդ քաղաքական իրավական մշակույթը հաշվի առնելով է նաեւ հիմա հանրային այսպիսի բարձր վտանգավորություն նախատեսվում։ Դուք նշեցիք նաեւ եվրոպական պետություններում արկա իրավիճակը։ Նշեցիք, որ ճիշտ է նախ նշվում էր, որ եվրոպական երկրներում չկա, հետո երբ որ պարզում է, որ կա, արդեն որպես հակափաստարկ ուրիշ բան է բերվում։ Խնդիր չկա, որ հա լավ, ճիշտ է, այնտեղ կա, բայց այնտեղի պրակտիկան ուրիշ կերպ է զարգանում։ Եթե այնտեղի պրակտիկան ուրիշ կերպ է զարգանում, դա ինչի հետ է կապված, որ հասարակության անդամները առավել իրավագիտակից են։
Եվ նաև բնականաբար իշխանության ներկայացուցիչները, որովհետև իշխանության ներկայացուցիչը ինչ որ մի ժամանակ հասարակության անդամ է եղել որպես ոչ պաշտոնատար անձ։ Հետևաբար նույն եվրոպական երկրներում կարող ենք վերցնել ուսումնասիրել։ Արդյոք մեծ է չափաբաժինը հանրային ծառայության մեջ գտնվող անձին վիրավորելու։ Վստահաբար ոչ։ Հետևաբար այնտեղ իրենց օրենսդրությունը ոչ թե այսպես կոնֆորմիստական է եւ ավելի ժողովրդավարական է։ Իհարկե ժողովրդավարական է, բայց այստեղ խնդիրը ժողովրդավարական հակաժողովրդավարականի մեջ չէ։ Այստեղ խնդիրը պետությունը ինչ չափով եւ ինչ կերպով է ճիշտ արձագանքում հանրության մեջ արկա եւ տիրող իրավիճակը եւ ինչ կերպով է զսպում դրա հետագա նոր թափը, նոր աճը։ Հիմա եթե եվրոպական երկրներում վիճակը այս առումով հանգիստ է, խնդրահարույց չէ։ Հասարակության անդամների կողմից հասող վիրավորանքը զրպարտությունը քանակական եւ որակական առումով խնդրահարույց չէ եւ չի անցնում ողջամիտ ընկալման շեմը, դրա համար օրենսդրությունը բարեհունչ է եւ համահունչ է հանրային ոլորտում արկա իրավիճակի։ Հիմա մեզ մոտ մենք տեսանք, որ խնդիր կա, հիմա այս քրեական գործիքակազմն են ներդրվում, բայց նախագծում նույնպես հատուկ շեշտադրվել է, որ կարծես ինքը էլի կարող է ունենալ ժամանակավոր բնույթ։ Նշվել է նախագծում, խնդրում եմ ուշադրություն դարձնեք, որ նույնիսկ հատուկ նշել ենք, որ անշուշտ այս խնդրի ամբողջական եւ երկարաժամկետ լուծումը հիմնավորման մեջ չեմ կարդում, պահանջում է գաղափարական տեղեկատվական մեծ աշխատանք։ Այսինքն սա ազդակ է այդ նույն հանրային պետական իշխանությանը, նաեւ քաղաքական իշխանությանը, որ երկարաժամկետ առումով մենք պետք է եւ մեր հասարակության անդամներին եւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց կրծերից մինչեւ ամենավերևի պաշտոնատար անձ կրթենք, դաստիարակենք, բարձրացնենք իրանց իրավագիտակցության մակարդակը, հանրային համերաշխություն սերմանենք, երբ որ մենք ունենանք նորացված, ավելի հանդուրժող պատկեր, ավելի հանդուրժող հասարակություն, ես կարծում եմ այն ժամանակ իսկապես արդեն հաշվի առնելով այդ պահի իրողությունը, մենք էլի կարող ենք գնալ այս նախագիծը, եթե դառնա օրենք, էլի ապակերականացման ճանապարհով։ Եվ ես էլ եմ համամիտ, որ պետք է այս գործիքակազմը կիրառել ողջամիտ կերպով, հաշվի առնելով բոլոր հանգամանքները, բայց միաժամանակ անհրաժեշտ է այս պահին այս գործիքակազմով պայքարել առկա երևույթների դեմ։ Շնորհակալ եմ ներողություն, եթե խոսքս մի քիչ երկար տևեց, ուղղակի արձագանքները շատ էին, հնարավոր չէր, մեկ մտքով անդառնալ։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, պարոն Ասատրյան, խնդրեմ ձեր տեսակետները, հակափաստարկները այսպես ներկայացվեցին, նաև ամենակարևորը, որ նշվեց քաղաքական ենթատեքստ չէ եւ ավելի ընդգրկուն հանրային խնդրան։ Եթե թույլ տաք, նախ ես ասեմ, որ հայմատությունները սովորաբար խիստ կարում են եւ այստեղ երբ պարոն Ամիրյանը հարց հնչեցրեց, թե ինչու այլ հոդվածների հետ կապված նույն ակտիվությունը չի ցուցաբերում, դրա շատ պարզ բացատրությունը կա։ Նախ այդ հոդվածներում հաստորեն գործընթաց իրականացնողները հենց այն սուբյեկտներից են փորձում պաշտպանել, որոնք որ իրենց անմիջական հարաբերությունների մեջ են, եթե կարելի է այդպես ասել։ Այսինքն քննիչին փորձում են պաշտպանել, ես այդպես եմ հասկանում, այն սուբյեկտների վիրավորանքից եւ զրպարտությունից, որի գործը իր մոտ է, օրինակ։ Չնայած այնտեղ շատ ավելի լայն է հասկանում եմ, բայց ես շատ ավելի լայն է։ Ուզում եմ ես երկու կողմից էլ նայել, երկրորդ կողմից էլ գներեք նայեմ, այն որ տվյալ ապագայում սա շատ ավելի լայն շրջանակներ ունի, այս որ ձեր պատրաստած նախագիծը շատ ավելի լայն շրջանակների հետ գործ ունի, լրատվամիջոցների, իսկ ինչպես հայտնի է, զանգվածային լրատվամիջոցները նաև հասարակության լայն շերտերի հետ գործ ունեն, եւ այս հարցը շատ ավելի զգայուն է, քան այն, ինչ որ դուք բերեցիք։ Ինչ վերաբերում է քաղաքական խնդրին, կրկին ուրեմն այսպես ժողովրդավարական ավանդույթները ես նույնպես պետք է կարգոչեմ, իհարկե եւ մեր մոտ եւ զարգացած ժողովրդավարական երկրներում դատախազությունը ապաքաղաքական մարմին է։ Ես լրիվ համաձայն եմ։ Բայց մեզանում, քանի որ մենք այդ ավանդույթները չունենք, ես կարող եմ ասել, որ դե ֆակտո դատախազությունը ամենևին էլ ապաքաղաքական մարմին չէ եւ կոնկրետ այս գործընթացին հետևելով ես ասեմ, որ դատախազությունը այս առումով լուր է այնքան ժամանակ, մինչև քաղաքական մեծամասնությունը ազգային ժողովում ակտիվորեն չսկսեց զբաղվել տարատեսակ ուրեմն օրինագծերի պատրաստմամբ, որոնք որ առնչվում են զանգվածային լրատվամիջոցներին։
մեկը մյուսից խիստ, մեկը մյուսից սահմանափակող եւ այլն, եւ երբ որ արդեն ամբիոնից ազգային ժողովի հնչեցվեց այն, որ գիտեք, զարգացած ժողովրդական երկրներում էլ քրեականացված է վիրավորանքը եւ զրպարտությունը, հակառակ տեսնում ենք, որ դատախազությունը մշակում է մի օրինագիծ, որը որ ամբողջովին այդ տրամաբանության տակ է, առանց որևէ քննարկման, այդ գաղափարի քննարկման։ Ես կարծում եմ, որ հասարակության եւ հասարակական կազմակերպությունների հետ պետական մարմինները պետք է քննարկումներ իրականացնեն ոչ թե ինչ-որ փաստաթուղթը պատրաստելուց եւ շրջանառության մեջ դնելուց, այլ հենց գաղափարը արժի թե չարժի, ինչ հիմնավորումներ կան եւ ինչի դա կարող է բերել։ Ես կարծում եմ, որ դա նաեւ դատախազությունը լսելով քաղաքական մեծամասնությանը կարող է նաև լսել զանգվածային լրատվամիջոցների ոլորտի փորձագետների։ Եվ կարծում եմ, սա լուրջ բացթողում է։ Եվ ընդհանրապես շատ կարճ կուզենայի անդրադառնալ նրան, թե որքանով է դա այսօր անհրաժեշտ։ Ես կարծում եմ, որ այս ալիքը ինչպես որ բարձրացել է, այնպես էլ կարող է իջնել այդ զրպարտությունների, վիրավորանքի եւ այլն, եթե լինի քաղաքական կամք հենց քաղաքական վերնախավի կողմից, այսինքն ոչ միայն իշխանության, այլ նաեւ ընդդիմության վերնախավի կողմից։ Նա մի հրահանգով ես կարծում եմ կարող են իջացնել այս ատելության եւ վիրավորանքների շեմը Եվ կարծում եմ, որ դա վերջ առաջ պետք է արվի, որովհետև այսպես շատ երկար շարունակվել չի կարող, բացի դա էլ կան օբյեկտիվ գործընթացներ քաղաքական եւ ինչ որտեղ նույնիսկ պետք է երևի թե մարդիկ էլ չասեի տոլերանտ, բայց ըմբռնումով մոտենան նրան, որ այս մթնոլորտը ստեղծվել է բոլոր ամբողջ հասարակության ուրեմն սանձարձակության կողմի պատճառով եւ ես չեմ ուզում այստեղ իհարկե բոլորին անխտիր ներգրավել, բայց սոցիալական ցանցերում նայում ես մարդիկ, որոնք որ գաղափարների լիդեր պետք է լինեն, պարկեշտության էտալոն ըստ իրենց սոցիալական դիրքի պետք է լինեն, այնպիսի բարեր են կիրառում, որոնք որ ամեներին էլ հարիստ չէ իրենց, բայց դա չի նշանակում, որ մենք միջնադարյան այսպես կացիները ձեռքներից պետք է վերցնենք եւ սկսենք գլխատել վիրավորողին եւ զրկվածողին։ Ես մնում եմ իմ համոզմանը, որ խոսքին պետք է պատասխանել խոսքով եւ խոսքի համար ինչ էլ որ այն լինի, չի կարելի տանել ճաղերի հետեւը նստածել։ Շնորհակալ եմ, պարոն Ասատրյան, ձեր դիրքորոշումը դատախազության ներկայացուցչի հակափաստարկները, այսպես ասացան, ներկայացնելուց հետո որքանով այն համոզիչ։ Շնորհակալություն, շատ հակիրճ անդրադառնամ ներկայացված փաստարկներին։ Առաջին հերթին այն, որ իրավական պարտադրող փաստաթղթեր առկա չեն դրա հետ կապված, նախ ցանկամ նշել, որ իմ երկրի կողմից նշվեց Մարդու իրավունքների կոմիտեի մեկնաբանությունները, ինչպես նաև ՄԱԿ-ի հատուկ զեկուցողի զեկույցը, որտեղ խոսվում է ապաքրեականացման մասին, պարոն Մելիքյանը նշեց Խորհրդի վեհաժողովի բանաձևը, որտեղ խոսվում է պաշտոնատար անձանց քրեականացման հետ կապված հարաբերությունները։ Ներողություն եմ խնդրում, էլի ձեզ ընդհատելու համար։ Ինձ ասել, հստակ Պարոն Ամիրյան, ձեր ձայնը լսելի չէ։ Ալո, չեմ լսում։ Ներողություն, կարող եք ասել կոնկրետ որ ակտի մասին է եւ այդտեղ կարդաք հստակ նշված է, որ պետական պաշտոն զբաղեցնող անձին իր ծառայական պարտականության կատարման հետ կապված վիրավորել է եւ զրպարտել է, չի խրախուսվում կամ արգելվում է կամ հարգի չէ ժողովրդավարական հասարակությանը։ Ունեք այսպիսի ձևակերպում ձեր նշած ակտերում։ Հստակ, այո կամ ոչ, եթե հնարավոր է։ Պարոն Ամիրյան, թույլ կտակ ես ներկայացնեմ այն, որ Մարդու իրավունքների կոմիտեն ընդհանրապես ոչ թե պաշտոնատար անձանց, այլ ընդհանրապես կոչ է արել, որպեսզի քրեականացվի, այսինքն ապաքրեականացվի վիրավորանք զրպարտությունը։ Իսկ ՄԱԿ-ի հատուկ զեկուցողը նշվել է, նույն բանը նշել է, որ պետք է ապաքրեականացվեն դրանք։ Իսկ կոնկրետ ԵԽ-ի խորհրդական վեհաժողովի բանաձևի մեջ խոսում է պաշտոնատար անձանց վերաբերյալ
կանոնները, որը քրեականացման մասին է նշում։ Ուստի իսկ ինչ վերաբերվում է դրանց իրավական փաստաթղթի հետ կապված փաստարկի, նշենք, որ մեր օրենսդրության մեջ օրենսդրական փոփոխությունները, նաև օրենսդրի կողմից ազգային ժողովում ընդունված իրավական ակտերը, նաև սահմանադրական դատան իր որոշման մեջ հղում է կատարում այդ բանաձևերի, մեկնաբանություններին, հատուկ կարծիքներին, որոնք կարող են հիմք հանդիսանալ քաղաքականության փոփոխության հետ կապված։ Ինչ վերաբերում է պաշտոնատար անձանց կոնկրետ, ապա ցանկամ նշել, որ սահմանադրական դատարանը արդեն իսկ, ինչպես նաև մեր վճարաբեր դատարանը եւ դատական կայուն դատական պրակտիկան նշում է, որ պաշտոնատար անձինք պետք է ավելի հանդուրժող լինեն, քանի որ իրենք կրում են որոշակի քաղաքական պատասխանատվություն, եւ այդ հանդուրժողականությունը նշանակում է, որ իրենց շեմը ավելի ցածր է, իսկ սույն նախագծով մենք շեմը ավելի ենք բարձրացրել, որը ձեր կողմից նշված հավասարության հետ կապված որոշակի հակասություն է առաջանում, որովհետեւ այո, հավասարության հետ կապված ձեր կողմից ներկայացված հիմնավորումների մեջ ես տեսնում եմ, որ հիմնական նպատակը այն է, որ իրենց ծառայողական լիազորությունների ընթացքում բնականon անշեղ եւ արդյունավետ իրականացնեն իրենց աշխատանքը, որը ես կարծում եմ, որ այդ հիմնավորումը բավարար չէ պետական պաշտոնատար անձանց շեմը բարձրացնելու համար։ Հաջորդը, որ ես կցանկանամ նշեմ, որ ձեր կողմից այն փաստարկի, որ քրեական օրենսգրքով արդեն իսկ ունենք նմանատիպ նորմ, կցանկանամ նշեմ, որ միջազգային դիսկուրսում եւ վերլուծություններում, հիմնավորումներում արդեն համարում են հնացած անախրոնիզմ վիրավորանք եւ զրպարտությունը քրեականացնող դրույթները, արդեն դա հնացված է, եթե մենք նայենք վերջին 10 տարիների ընթացքում ԵԽ-ի բանաձևները եւ իրավական ակտերը, կտեսնենք, որ Եվրոպան այս հարցը համարվել է լուծած, որովհետեւ գտել է, որ արդեն այս խնդիրը առկա չէ եւ այդ տրամաբանության մեջ կարծում եմ, որ նույնիսկ ներկայիս օրենքի մեջ այդ հոդվածը քրեականացումը վերաբերյալ եւ զրպարտության վերաբերյալ զրպարտության կոնկրետ վերաբերյալ հատուկ կարգավիճակ ունեցող անձանց այդ նորմը նույնպես որոշակի խնդիրներ ունի ժամանակակից ժողովրդավարական հասարակության հետ եւ Սահմանադրական դատարանի կողմից կայացված որոշում եւ դրա հիման վրա արդեն իսկ 10 տարի կայուն դատական պրակտիկայի զարգացումը առ այն, որ պաշտոնատար անձինք պետք է ավելի հանդուրժող լինեն վիրավորանք զրպարտության իրավահարաբերություններում։ Մեզ թույլ է տալիս եզրակացնել, որ այդ շեմը մնացած անձանց հետ համադրությամբ կամ համեմատությամբ ավելի ցածր է եւ այդ շեմը ցածր լինելով արդյունքում մենք քրեականացնենք այդ կարգավիճակով անձանց մենք կարծում ենք, որ այդ շեմը ակնհայտ մենք բարձրացնում ենք առանց բավարար պատճառաբանության։ Իրենց աշխատանքի անշեղ եւ արդյունավետ իրականացումը բավարար պատճառաբանություն չի շեմը բարձրացնելու համար, որը արդեն իսկ միջազգային փաստաթղթերով եւ դատական պրակտիկայով սահմանված շեմ է դա։ Պարոն Նավասարդյան, շնորհակալություն պարոն Ասատրյան, պարոն Նավասարդյան, որպես այսպես արդեն ամփոփում, քննարկման տարբեր տեսակետներ մենք լսեցինք, հետաքրքիր է այդուհանդերձ որքանով էին դատախազության այդ փաստարկները համոզիչ ձեզ համար, որ պետական պաշտոնյաներին վիրավորել, կարելի ասել, չի կարելի եւ զրպարտության պատվի արժանապատվության հարցերը կարծեք թե իսկապես վերջին շրջանում սկսել են անհանգստացնել իշխանություններին, թեև դատախազությունը նշեց, որ ապաքաղաքական մարմին է, այստեղ դուք որևէ առնչություն տեսնում եք իշխանության ներկայացուցիչների անհանգստությունների հետ կապված։ Ես հիշեցնեմ, որ քրեականացնելու առաջարկ անցած շաբաթ ազգային ժողովի ամբիոնից նաև որոշ պատգամավորներ էին արել, այդ թվում իշխանական ուժից, նաև խորհրդարանը նախորդ շաբաթ քննարկում էր այդ արարքների կատարման համար փոխհատուցման չափը խստացնող օրինագիծը։ Խնդրեմ։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս ունենք հիմնավոր կասկածներ, որ այս ամբողջը մեկ կամպանիայի արդյունք է, բայց ես չեմ պնդելու բնականաբար, մանավանդ որ պարոն Ամիրյանը արդարացիորեն նշեց, որ դատախազությունը ապաքաղաքականացված մարմին է, բայց մենք մի քիչ արդեն առաջ ենք նայում եւ հասկանում ենք, որ նաեւ քաղաքական մարմիններում շատ հնարավոր է, որ քննարկվի այդ օրինագիծը եւ բնականաբար մենք ակնկալում ենք նաեւ քաղաքական իրավիճակի եւ քաղաքական հանգամանքների
հաշվի առնում այդ գործընթացում։ Այսինքն մենք չենք կարող այդ կարգի նախաձեռնությունները բոլորովին մեկուսացնել մեր այսօրվա հասարակական քաղաքական իրավիճակից եւ դա էր իմ ասածը, այլ ոչ թե կոնկրետ ուղղված դատախազությանը մեղադրանք, որ քաղաքական նախաձեռնությունները հանդես բերում։ Ես նաև ուզում եմ պատասխանել այն պնդմանը, որ մենք երբևէ չենք հնչեցրել այն քրեական օրենսգրքի հոդվածների հարցը, որտեղ զրպարտությունը փաստորեն մնացել է։ Վերջի 11 տարիների ընթացքում ես բազմիցս խոսել եմ նրա մասին, որ զրպարտությունը ի տարբերություն վիրավորանքի Հայաստանում չի ապաքրեականացվել եւ դրա մասին խոսում է եւ 344 հոդվածը եւ սուտ մատնության հոդվածը, որի սահմանումները եւ հասկացությունները համարյա չեն տարբերվում իրական իմաստով զրպարտությանը վերաբերող սահմանումների հետ։ Եվ ես մի քիչ ավելի ուշ կխոսեմ, ինչու ես դեմ չեմ, որ լայն իմաստով զրպարտությունը մնա քրեական օրենսդրության շրջանակներում։ Ես կտրականապես դեմ եմ ընդհանրապես, որպեսզի օրենսդրության շրջանակներում ֆիքսվի նույնականացումը անհատների, անձանց եւ պետության պետական ինստիտուտների։ Եթե մենք խոսում ենք զրպարտության մասին, որը եւ կա մեր քրեական օրենսգրքում եւ կարծում եմ, որ պիտի պահպանվի, ապա խոսքը նրա մասին է, որ անկախ անձերից, անկախ այդ անձերի կարգավիճակից եւ որ կատեգորիայի տակ են իրենք ընկնում, միայն այն դեպքում քրեական հոդվածները կապված զրպարտության հետ կարող են կիրառվել, եթե ակնհայտ վնաս է հասցնում պետական հանրային շահերին։ Անձերը այստեղ որևէ կապ չունեն կամ չպիտի ունենան նաև սահմանումների ձևակերպումների առումով։ Եվ վերջում էլի քաղաքական համատեքստից եմ ուզում խոսել, պետությունը երբ որ իրականացնում է նաև օրենսդրության միջոցով քաղաքականություն տարբեր ոլորտներում, այդ քաղաքականությունները պետք է համադրվեն եւ ներդաշնակեցվեն։ Եթե պետությունը որպես իր հիմնական նպատակ եւ հիմնական քաղաքականություններից մեկը ընտրել եւ հռչակել է կոռուպցիայի դեմ պայքար, պաշտպանել պաշտոնյայի կամ լրացուցիչ պաշտպանություն տրամադրել պաշտոնյային զրպարտության եւ վիրավորանքի հարցերով, դա անթույլատրելի է։ Դա կարելի է անել միայն այն դեպքում, եթե իրոք պետական պաշտոնյաները եւ պետությունը իրենց եւ գործառույթներով եւ իրական աշխատանքով նույնականացված են եւ հնարավոր չէ տարանջատել պաշտոնյայի մասնավոր շահերը պետության եւ պետական եւ հանրային շահերին։ Մենք այդպիսի իրավիճակ չունենք եւ դա է պատճառը, ինչու ես կտրականապես դեմ կլինեի, որպեսզի հատուկ պաշտպանության տակ լինեն անհատները, իսկ այս օրինագիծը ինքը պաշտպանում է հենց անհատներին եւ ինստիտուտների հետ կապելը այստեղ բոլորովին համոզիչ չի հնչում։ Եվ վերջապես պետք է մենք հստակ տարանջատենք ամեն դեպքում դա իմ համոզմունք է զրպարտությունը վիրավորանքից։ Վիրավորանքը ես ընդհանրապես չեմ կարող դիտարկել քրեական պատասխանատվության տիրույթում, քանի որ վիրավորանքը դա միայն անհատին կարող է վերաբերել եւ շատ դժվար պատկերացնելի են այն իրավիճակները, երբ վիրավորանքի արդյունքում որևէ վնաս է հասցվում պետական եւ հանրային շահերին։ Այնպես որ եթե խոսում ենք ամեն դեպքում պահպանելու մասին, ես նորից եմ կրկնում, պահպանելու եւ միգուցե հստակեցնելու սահմանումները կապված զրպարտության համար քրեական պատասխանատվության եւ դա տարանջատենք բոլորովին վիրավորանքի խնդրից, որտեղ իրենք լրիվ կարծում եմ տվյալ համատեքստում լրիվ տարբեր դաշտերում են գտնվում։ Շնորհակալ եմ, պարոն Ավասարդյան, պարոն Մելիքյան, ձեր ամփոփիչ այսպես դիտարկումը, ի վերջո պետք է հանրային այսպես պետական պաշտոնյաներին առանձին խոշորացույցի տակ պահել, թե ավելի
պաշտպանության տակ, խնդրեմ։ Իհարկե, ինչքան էլ որ մենք ուզենանք, որ իրավական դաշտության այս գործընթացը դժվար է անտեսել իսկապես քաղաքական կոմպոնենտը եւ ես կարծում եմ, որ այս մի քանի նախագծերով, որոնցով որ իշխանությունը հանդես է գալիս, դա լուրջ սահմանափակումներ են եւ կարծում եմ Հայաստանի իմիջին լուրջ վնաս է հասցնելու, կարծում եմ միջազգային կազմակերպությունները կարձագանքեն եւ կընդգծեն, թե որքանով սա անընդունելի մոտեցումներ են եւ ուղղակի պետք է ես իմ հիասթափությունը հայտնեմ առայն, որ այս ամենը արվում է հեղափոխությունից հետո եւ հենց հեղափոխության արդյունքներում ձևավորված իշխանություններն են այս ամենը ձեռնարկում, մենք շատ ավելի լավ հույսեր ունեինք եւ կարծում էինք, որ լրատվամիջոցների համար առհասարակ խոսքի ազատության առումով Հայաստանը շեշտակի առաջընթաց կարձանագրի, սակայն մենք հիմա տեսնում ենք որոշ հետընթացներ, իսկ այս օրենքների նախագծերը ընդունելուց հետո կարծում եմ, որ Հայաստանը կանխատեսում եմ համենայն դեպս, որ Հայաստանը հետընթաց է ապրելու, նահանջ է ապրելու միջազգային վարկանիշներում խոսքի ազատության առումով։ Շնորհակալ եմ, պարոն Ասատրյան, խնդրեմ, ձեր։ Ընդհանուր առմամբ ցանկանամ նշեմ, որ իսկապես վիրավորանք զրպարտության հետ կարգավորումները շատ մեծ էական նշանակություն ունեն անձանց պատվի, արժանապատվության եւ բարի համբավի պաշտպանության համար, բայց պետք է նաեւ հասկանալ, որ այդ սահմանափակման ծավալը չի կարող ավելի լինել, ինչը թույլատրում է ժողովրդավարական հասարակությունը։ Ուստի պետք է քննարկել այն հարցը, թե ինչքանով բավարար չի քաղաքացիական հարաբերություններում այդ հարցի լուծումը, ինչն է խնդիրը, գուցե դատավարական ժամկետներն են, գուցե գումարի չափն է, գուցե բազմաթիվ հարցեր, որտեղ ըստ էության պատասխանատվությունը իրենց երթին գումարային առումով, ինչպես հասկացա, համարժեք են տրված, որ նույնպես խնդրահարույց է ըստիս, որովհետև քրեական օրենսգրքով պատասխանատվության չափերը պետք է լինեն համաչափ եւ որին անդրադարձել է նաեւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը։ Ըստ էության կարծում եմ, որ այս օրենքի նախագծի հետ կապված բազմաթիվ վիճելի սահմանումներ եւ կետեր կան եւ առաջին հերթին առաջին հարցադրումը, որը պետք է քննարկել այսպիսի օրենքի նախագծի ընդունումից առաջ այն հարցն է, թե ինչքանով քաղաքացիական հարաբերությունները կամ քաղաքացիական օրենսգրքով նախատեսված կարգավորումները բավարար չեն խնդիրը լուծելու համար։ Շնորհակալ եմ եւ պարոն Ամիրյան, ձեր այսպես հակիրճ ամփոփիչ տեսակետը, հա, արդյոք դատախազությունը այսքան մտահոգությունների դիտարկումները լսելուց հետո դրանք հաշվի կառնի նախագծում եւ որոշակի քայլեր կձեռնարկի, խնդրեմ։ Լավ, դատախազությունը ձեր կողմից բարձրացված եւ չբարձրացված, սակայն առկա ընդհանուր հասարակության մոտ կամ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մոտ առկա իրական եւ ենթադրյալ մտահոգությունների մեծ մասին ենթադրյալ առումով տեղյակ է եղել, այն որ նշվեց, որ ինչու քննարկում նաեւ չի կազմակերպվել գաղափարական առումով, որ այս նախագիծ այսպես ասած այդ իմաստով նոր չէր, ապա քրեականացվել էր, ճիշտ է, ես նշեցի ինչ փոփոխություններ կային, բայց գաղափարի առումով նմանություններ կար, այդ է եղել պատճառը, որ գաղափարը դեռ քննարկման առարկա չի դարձվել, որովհետև ըստ էության ենթադրելի էր մոտորապես արձագանքել այդ իմաստով ինչ կլինի, այս քննարկումները ցույց տվեց, բայց ինչի համար էլի շնորհակալ եմ եւ շատ ողջունելի է, որ կան հակադիր տեսակետներ ու կարծիքներ եւ հենց այս քննարկումների, այդ թվում նաեւ այս քննարկման միջոցով է, որ վերջական ճշմարտությունը եւ նաեւ արդարացի լուծումը մենք կարող ենք հանգել արդարացի լուծման։ Ամփոփելով նշեմ, որ հիմնականում իմ տպավորությամբ կարող ենք փաստել, որ իրավական առումով նախագիծը պես էական խնդիրներ չունի, միջազգային պարտավորություններ, սահմանադրություն եւ այլն, առավելապես խնդիրն է դրա այսպես նպատակահարմարության անհրաժեշտության մեջ է, հա, որը արդեն այս տեսանկյունից դատախազության տիրույթից դուրս է, դա արդեն գործադիր իշխանության եւ որպես ընդունող մարմին օրենքի տեսքով օրենսդիր իշխանության իրավասության տիրույթում է, թե ինչքանով նրանք նպատակահարմար կգտնեն այս օրենքի նախագծին տալ օրենքի տեսք։ Դատախազությունը մտահոգությունն է բարձրացրել, անկախ որևէ
օբյեկտիվ հանգամանքից կամ սուբյեկտիվ հանգամանքից, այդ մտահոգությունը ինչ չափով կընկալվի քաղաքասարակության կողմից, հասարակությունը ինչպես կարձագանքի եւ այդ արձագանքին ինչպես կարձագանքի արդեն օրենսդիր է գործադիր իշխանությունը հետագա ընթացքը ցույց կտա, որը այդ իմաստով որևէ կերպ չի առնչվում դատախազության լիազորություններին։ Մեզնից այսպես ասած գալիս էր այն, որ մենք մտահոգությունը բարձրացնենք, տեսնենք, որ այս ժամանակահատվածում այս խնդիրը գերակա է, այս փուլում սա անհրաժեշտ է։ Եմ ասում, եթե մենք գանք Եվրոպային, գուցե 10, 20, 30 տարի հետո մենք էլի զգանք, որ սա կարիք չկա, կամ 30 չէ, 3 տարի հետո։ Եվրոպայում, ինչպես արդարացիորեն նշեցիք, չկա դրա կարիքը, որտեղ հասարակության ընկալումը, իրավամշակույթը, այդ թվում պետական պաշտոն զբաղեցնող անձանց, սա էլ է շատ կարևոր։ Իրավական մշակույթը, իրավագիտակցությունը բավական բարձր է։ Ինչպես նշեցի, մենք ելնում ենք դատախազությունը ելել է։ Այս պահին մեր հասարակության մեջ արկա իրերի իրական դրությունից։ Այդ իրերի իրական դրությունը կփոխվի դեպի դրականը, դեպի լավը։ Բնականաբար պետության իրական քաղաքականությունը ավելի կմեղմացվի համահունչ նոր ստեղծված իրավիճակի։ Շնորհակալ եմ հրավիրելու համար եւ նաեւ մեր բանախոսներին իրենց կարծիքը լսել դարձնելու համար։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, բավական այսպես արդյունավետ քննարկման համար, մտահոգիչ կետեր բարձրաձայնելու համար։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնը անցկացրեց առցանց քննարկում, պաշտոնյաներին վիրավորելն ու զրպարտելը կքրեականացվի, ինչու են նախաձեռնվում հակաժողովրդավարական քայլեր թեմայով։ Մեր բանախոսներն էին Կարեն Ամիրյանը, գլխավոր դատախազության կազմակերպական, վերահսկողական եւ իրավական ապահովման վարչության ավագ դատախազ, Աշոտ Մելիքյանը խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ, Բորիս Նավասարդյանը Երևանի մամուլի ակումբի նախագահ եւ Դավիթ Ասատրյանը իրավունքի գերակայություն հասարակական կազմակերպության փորձագետ փաստաբան։ Շնորհակալ եմ շատ հարգելի բանախոսներ եւ որպես այսպես հիշեցում ես ուղղակի նշեմ, որ դեռ 2000-2002 թվականներին երբ վիրավորանքը զրպարտությունը չէր ապա քրեականացվել, այն ժամանակ հայկական ժամանակ թերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանի եւս 2 անգամ մեղադրանք է առաջադրվել վիրավորանքի համար, այնուհետև մեղադրանքները հանվել են։ Այսքանը, շնորհակալություն, հաջողություն։